Ինչ ես արել խեղճ տողում։ Ես քո հանդեպ ինքը անտարբեր չի։ Հա, ես տենց բաները զգում եմ։ Լավ էլի։ Անկայի կյանքում մեկը կա։ Այսինքն մեկը կա։ Կա, հարցնում եմ։ Պաստորեն, դու ես Մարիի ամուսին։ Մենք մի ժամից կարևոր հանդիպման ենք։ Ես թքած ունեմ ամեն ինչի վրա։ Ինձ մենակ հենց հիմա ինժեն հետ եք քննարկում։ Քեզ մի բան եմ ուզում հարցնել։ Ես քեզ էլի եմ հարցրել այս մասին։ Արդեն մոտավոր հասկանում եմ ինչ ես ուզում հարցնես։ Հիմա ասա, Ջորջին չենք զանգում։ Ոնց էս կաշը եփելա, թողա տակից դուս գա։ Ջորջը որ եկա, որն է թափելը։ Կամ ֆրանսիացին է թափելը, կամ էլ մենք։ Ամեն քեզ ոնց է տանգի ձերբային, հա։ Չեմ կարծում նրան հասնի, բայց որ անցակի հասավ, ես ինչ պետք է անես։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ճիշտ ասած, լավ էր, որ գորը զանգեց, ու մենք ուշադրեցինք։ Հաստատ տակը խով պես էր թեմա փակել։ Դե մենք ասա որ արդեն մենք իր երկար ժամանակ կա ճանաչում ենք։ Էսի չէ կարա տակը խով լուծվել։ Ու եթե եկել ես դա ասես, ուրեմն սխալ ասիով ես եկել։ Դու պիտի շուտվանից հասկացաս լիներ, որ մենք այդ տղեկը չենք ու պիտի մեզ ճանաչած լիներ, որ տենց մերը չեն խոսում։ Հա էլի մենք այն տղեկն ենք, որ մեկին 10 պատասխան ենք տալի, թե լավին թե վատին։ Ես ասում լավ եղա որ տուն ենք ամեշտը։ Ես այդ ժամանակ ունեցա մտածելու դուք էլ։ Սիտուացիան լավ գիտեք։ Ես մեծ կորուստներ եմ ունեցել։ Ես ֆուրերը տարել եմ, ասում տարել եմ։ Պատասխանը կարող եմ տալ։ Հիմա եկել եմ լսեմ ձեր պատասխանը։ Լավ առել եմ պայստը։ Մենք չենք բարը, բայց մեր մարդիկ են արել։ Ես հենց այդ ուզում լսել։ Մենք չենք իմացել դրա մասին։ Դե նենց ա որ փաստը մնում ա փաստ, որ դուք եք ինձ։ Փաստը մնում ա փաստ, որ մենք տեղյակ չենք եղել։ Ջորջ, ես տենց եք գիտեի որ ինքը հաստատ ինձ պատասխանը տալու։ Սպասիլը։ Այ դու Ջորջ, այդ գործում ես։ Ձերոնք ինչի Ամերիկա չեն գալիս։ Գալու են, մաման էսա գալիս ա։ Մամայի շատ եմ սիրում։ Շատ չեմ կինա։ Մանավանդ որ գորի մաման ա, չէ՞։ Ինչ ես ժպտում։ Չգիտեմ, ուզում եմ գորի համար մի բան անեմ։ Ինչ։ Նենց պամ, որ շատ ա ուզում, բայց չի սպասում։ Ուզում ես հուշեմ։ Հայ հարկե։ Կարեք միասին մի տեղ գնակ։ Համեր դուք մեղրամիս չեք ունեցել, չէ՞։ Չեմ կարծում համաձայնվի այնքան խառնայինք իր գործերը, որ Մերի չեմ ասում հերու տեղ գնանք, ասենք Քանքուն, Մալդիվներ, Իտալիա, Իսպանիա, մոտիկ տեղ գնացեք, օրինակ Palm Springs կամ Big Bear, որ միասին լինեք։ Ստեղել ենք միասին։ Չէ, ես ուրիշա, այն ուրիշը, համել ստեղ կամ ես, ու ես գիտեմ, որ ձեզ հանգարում եմ, բայց դուք համեստություն եք անում, չեք ասում։ Համել, որ իմանայի գորընկերուհիների հաստատ չի գա։ Գնի տենց բաներ չասես, ես ինձ այնքան վատ եմ զգում։ Գորին հանգիստ է պետք, որ մի քիչ ցրվի, միտքը հանգստանա։ Գիտեմ, բայց ինքը ինձ չի լսի։ Արի թող այդ իմ վրա, կլինի ես ձեզ նվերանեմ, այդ իմ վրա թող, հա։ Մետ վերջացրուչը։ Դե հա, ես գիտեմ, որ ես տեղով նվեր եմ ձեզ։ Դու տեղով նվեր ես, ես քեզ շատ եմ սիրում։ Ինձ հայրը որ գորիկինն ես է, ու շատ ես սիրում։ Ազի վեկար։ Քո խաթերը մենք լավ դեր։ Թե չէ հաստատ չի գալ։ Էլ մի սկսի։ Ուրավ որ հանդիպմանա, չէ՞։ Ա ու ճիշտ է որ դու իմ աստեղ լինես։ Ապա լավ ստեղ լինեմ, որ ի՞նչ։ Ոնց որ թե դա ի՞նչ մեր բիզնեսն էլ է։ Մեր փողերն էլ են բառը, գիտես։ Հասկանում եմ ինչ ես ասում։ Մեծ ֆրանսիացին ճիշտ բան ասաց։ Մենք հիմա պետք է ստերնենք, ամեն վարքյան պատրաստ։ Լավ, ինչի՞ պատրաստ։ Մեր հարցերը մեր փոխարեն լուծվում են առանց մեզ։ Մենք այսքան ժամանակ սենց բան չենք արել։ Էլ մի պրոբլեմ սակի, հա։ Ես նորմալ չեմ կայլում։ Ա դե իհարկե։ Երբ որ պետք լինի, ֆրանսիացին կլուծի հարցը։ Սխալ ես խոսում։ Ապրել բայց սխալ բան չեմ խոսում։
Մետ արի սպասենք լտենենք ինչ են էլի մարդիկ որոշում մեր փողերի հետ։ Այս ինչ է ստեղտեն ստացում։ Դե դուքան էլ էր հեռախոսսել չէր անջատում, մերան զանգելով, գիտես, գործի պավ չեմ կարա անջատում։ Որսա։ Արի մոտ ասում։ Հեռախոսս տեսել ես։ Ահա քեզ զանգում են, ես։ Ես կոնը չէ։ Տաթևներ զանգում։ Չես պատասխանել, չէ։ Չէ, անջատել եմ ու գրել եմ, որ կներես մի քիչ զբաղված եմ, չեմ կարող խոսեմ։ Անհանգիստ է երևի։ Ասել էի քեզ իր տանն եմ ապրում։ Ոչինչ, զանգի ասա, որ ընկերներից մեկի տանն ես մնալու։ Կամ չես գնալու այսօր։ Չես սպասի, մտածեմ։ Եթե մտածում ես ուշա, ուրեմն տեքստ արա, տեքստ ամնալով միջոցնա հարցերը ցելելու համար, սովորի։ Մասնագետ ես, չէ։ Տեքստ արա, տեքստ արա։ Լավ կգրեմ, ընկերուհիներիցս մեկի կամ ընկերներիցս մեկի տանն եմ։ Լավ, որ չես ուզում գրես ընկերը չստանեն, գրի ընկերներից մեկի, բայց լավ չի, որ չես ստանում։ Մենք արդեն խոսել ենք դրա մասին։ Հաստատ։ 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 Գնանք ներս։ Շուտ արա։ Կնարեք տղեք, ես ձեզ հարգում եմ, բայց Ջորջը հաստատ չի կարա այս մարսի։ Դու չես լսում Գարու ինչ ասում։ Եթե ասում ենք Ջորջը մեր ընկերն է, ուրեմն թեմա չի կարա լինի։ 100%։ Մեր ընկերոջ սխալը մեր ճիշտն է։ Դու եթե դու Ջորջը թեմա ունես, ես էլ յուրաքանչյուրը հաշվի թեմա ունես։ Դու տակացար ֆուրերը տարար։ Բա մեր ընկերը տակացելա տես բան արել։ Արի մի խոսքով չմարանանք։ Կարող է խոսակցությունը դրի ուրիշ ընթացք ստանա ու լիքը բան փոխվի։ Սկսած փողը տալու պահից։ Սպասել է, այդ մասին ենք արդեն խոսացել ենք։ Այդ մասին էլ ենք խոսացել։ Ջորջի մազը չի կարա ծարվի։ Այդ ես քեզ տղավարի եմ ասում։ Ես չեմ կարա անպատիժ թողալ։ Լավ է, լասը իրար սպառնալով ենք հասնում։ Ուրեմն սենց, մենք մեր արածին ենք տեր, դու եքո։ Ընտրակերի փողը կհանենք, այն փողը, որ կորավ երրորդ մարդը, որ կար։ Այդ էլ կհանենք, ինչ որ մնացածը կամենք կտանք։ Ստացվում է, որ ես վճարում եմ ուրիշի տարածը։ Երբ որ բռնենք երրորդ մարդուն, դու քո փողը կստանաս։ Մենք քեզ դիրխոր չենք թողի, դեն շեսնիա, ինչքան է քո վնասը։ Թվերով խոսենք։ Հիմա կոնկրետ ինչքան ա կորստիդ։ Առանց կլորացնելու, կարաս թիվը գրես։ Կամ էլ հաշվի ասա, մենք կարանք սպասենք։ Համուն ջան։ Ես ու՞ր ես գնում։ Այսի գնեմ քո ասած տեղը։ Գործի համար տեսնեմ ինչ եմ անում։ Քանի մոտս փող կա, ասի գործի վրա դնեմ։ Թե չմանում ուրը կծախսեմ կգնամ։ Լիան ջան, երեխուդ հարցնել շատ, շատ լուրջ ա։ Բա որ հեռու գնացած լինես։ Բա որ տարած լինեին, բա որ մեքենայի տակ ընկած լինես։ Հազար ու մի փորձանք կա։ Գիտեմ, ման, ցագիշեր աչքս չեմ փակել։ Զանգի գորին։ Չէ, ման, չէ։ Ես հա ասեմ, հա, դու հա ասես, չէ։ Հա, զանգեմ, ինչ ասեմ։ Ասեմ, որ մենք երեխա ունենք, ու ես էլ իրա վրա չեմ կարում։ Կասի, ուր էր ես քան տարի։ Չէ, ման, ոչ։ Լսի, դու զանգի իրան, թող ինքը ասի։ Չնայած քեզ մի բան ասեմ, ես չեմ կարծում գորը ինչ-որ բան ասի։ Ես մո գործի համար եմ գնում։ Անդեղ կտեսնեմ, կմտեմ հոգեբանի մոտ։ Խորհուրդ կհարցնեմ, միգուցե հենց օգնի։ Խնդրեմ ման, աչքդ վերեմ պահի։ Ինչ ասեմ, դու գիտես։ Ես հիմա գնում եմ պարկերներ փոխկա։ Գնաս չմնաս։ Գնա, հա։ Սիրեմ եմ քեզ։
Գնա, գնա։ Տաթև։ Այս ինչ հաջողություններ ձեն ընտրեցի։ Ամբողջ գիշեր աչք չեմ փակել։ Ինչի՞։ Ես քեզ գրել էի, որ ընկերներից մեկի տանն եմ մնալու։ Գայ, հո ես լավ գիտեմ, որ դու ստեղ ընկերներ չունես։ Ուր ես, որտեղ ես մնացել։ Մերիի ամուսնու տանը։ Բայց ես զանգել եմ Մերին, ասաց տեղյակ չի որտեղ ես։ Մերին չգիտի, ամուսինը իր տներից մեկի բանալինին ձեր տվել։ Ես գնացի, մի քիչ մաքրեցի։ Մաքրեցիր ու մնացիր։ Դրա համար ամբողջ գիշեր զանգում էի ու չէի պատասխանում։ Օքեյ, եթե չես ուզում ասես, ուրես մի ասա, բայց։ Իսկ դու ուր ես։ Ես հեչ գործ եմ գնում։ Ավելի ճիշտ արդեն հասել եմ, ասցի հետ խոսամ, նոր բարձրանամ։ Պարզա։ Պարզա։ Դե լավ, հույս ունեմ կհանդիպենք։ Հենց որ գործերդ վերջացնես, ինձ զանգի, որ ես գամ ու շորերս վերցնեմ։ Գայ, դու հասցե ուղարկի, ես քո շորերը կբերեմ, համել տանդ տեղը կիմանամ։ Լավ։ Լավ, դե լավ մնա։ Դու էլ։ Գործերը շատ են։ Ինչ կա քրոջիցդ լուր կա։ Հեռախոսան ընջատված եմ չէ հիմա։ Շատ եմ անհանգստանում։ Ես կարամ քեզ ինչ-որ բանով օգնեմ։ Դու քեզ որ լավն ես այդ արդեն օգնությունը։ Զանգի քրոջիցդ, եթե մի ժամա մեջ էլի չպատասխանեց ինձ զանգի։ Okay. Ես գնացի։ Որ դուրս գա կելիսան եք խաբար արեք։ Ուր ես գայ, հիմա էլ զբաղված էր հեռախոսը։ Ստորեն ես ակո տունը, ստեղ ես ապրում։ Սաղոց ես արդում։ Ինկեր ժամ։ Ինչի գնա հանգիստ կնիք համար։ Այլ չեմ ուզում։ Ինչի չես ուզում։ Այլ չեմ կարող։ Դես պետք է գնամ մի երկու հատ գործ ունեմ անելու։ Գնամ թղթեր կա վերցնել ու վերցնեմ։ Այլ չես գալու։ Չէ, կգամ մի ժամով եմ գնամ։ Հետո կգամ մի ժամ էլ քո հետ կմնամ ու կգնամ։ Կարոտես։ Արդեն։ Համել ես գնալը մեր հարաբերությունների համար է լավ։ Ինչո՞վ լավ։ Դե, կսկսես մտածել, ես էլ։ Ես միշտ եմ մտածում։ Իսկ հիմա մենակ իմ մասին կմտածես։ Շուտ կգաս։ Ու երբ որ հետ գամ, ուզում եմ մեր հարաբերություններից լուրջ խոսանք, լավ։ Ձեզ պաստել եմ։ Ինչ
5000 կեսերի հաջողված լուծում, ավելի քան 100 միլիոն դոլարի փոխհատուցում տուժածներին, 818-777-7777 կամ Lucky 7. Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ Անջել Սամբալյանի գլխավորությամբ գործող բերիատրիկ վիրահատություններում առաջատար Brand Surgical Institute-ում կօգնեն ձեզ հաջողությամբ ազատվել ավելորդ քաշից Brand Surgical Institute. 818-243-99-99 Բրածիկ։ Ինչ կա մոցակ։ Ոչ մի բան, ու ասեմ, այնքան հաճելի է, որ քեզ տեսնում եմ, ճիշտ ասած։ Եվ։ Այդ ինչ որ ներկցեր եք ազատին։ Ես։ Բայց չէ ես։ Բողոքել ա։ Չի բողոքել, բայց ոնց որ թե բաներ կա, որ ես չգիտեմ, հա, ինչ-որ նորություն ա։ Ազատ։ Իդես որ վաղ թե ուշ իմանալու եմ, բայց լավ կլիներ, որ դրա մասին դու ինձ ասեիր։ Նայ, սենց ասեմ, մեր նոր ապսեներից բացի իմ մոտ ոչ մի նորություն չկա։ Իմ կյանքը շատ հիանալի ա, միապաղաղ և պատի պես հարթ։ Գոնե կինը վատ լիներ, մի քիչ իրար հետ կռվենք։ Չի կարա իմ կինը վատ լինի, ու հետո չի կարա իմ կինը քրոջս հետ կռվի։ Մերին քեզ շատ ա սիրում, ասեմ իմանաս։ Լավ, ես դես գնացի։ Սպասի։ Մի հատ բան եմ քեզ ուզում ասեմ։ Ձմեր պապիկը քեզ ու Մերին լավ անակնկալ ունի։ Ինչ անակնկալ։ Խոստո՞ւմ որ չես մերժելու։ Չեմ կարա խոսք տալ։ Լավ էլի, դե խոսք տուր։ Ասա, որ չեմ մերժի Անկա ջան։ Թարգի Անկա։ Է, լավ, դե խնդրում եմ։ Լավ, սիրո, խոսք եմ տալիս։ Ապրես։ Օքեյ։ Ինչ օքեյ։ Օքեյ, ուզում ասեմ ձմեր պապին ես անպայման կփոխանցեմ։ Իսկ ահա մյա ձմեր պապին փոխանցեիր, ինքը քեզ հետ փոխանցել, ասել մյա աղբորդ փոխեցիր։ Ապրես, որ չես մերժել, հիմա շատ մեծ հաճիկով ես քեզ սուրճ կտամ։ Մեթրի։ Ճաղը։ Բարի լույս։ Բարի լույս։ Մարիանա, ինձ մոտ սիանսի պետք է գայք։ Բարի ձեզ, ես Լիանան եմ։ Ու ինձ թվաց հաճախորդ եք։ Չէ, բայց ինչի՞ չէ, կարող եմ դառնալ։ Եթե խնդիրներ ունեք credit card-ի հետ կապված, մենք կարող ենք ձեզ օգնել։ Չի խնդիրներ չունեմ։ Եկեք գործի հետ ծանոթանալ։ Իհարկե, հիմա ես ձեզ ամեն ինչ կծանոթացնեմ։ Կողքից քեզ տենողը ուզում է գա հետդ հավասար այս process-ին մասնակցի։ Դու ի՞նչ հավեսով պարապես, բայց լավ կնի, գիտես։ Ես էլ եմ պարապում, ուտելուս վրա եմ պարապում։ Հա, բայց պարապելա պետք։ Լավ, հեսա կպարապենք։ Երեկվանից քունս փախելա։ Իբր ինչ եղավ որ։ Հա, ինչ եղավ։ Արել ենք պետքա տակից ելնենք։ Հա, բայց մենք չենք արել, անողն է արել։ Հա, հիմա էտա։ Կարան հրաժարվենք։ Բայց մեզ չի սազում։ Հիմա ես չեմ հասկանում, կարող բոմժ ենք դառնալու։ Տուն տեղ ծախենք, էսի մեր հակով չի։ Հիմի որ բերես թիվը դեմ տվեց, կարող է իրա ուզած թիվը տանք։ Ախպերս, պահեստը վառելու ժամանակ, ով գիտի ինչքան ապրանք ա եղել մեջը։ Կարող ա բան չեղել, կամ մի կիլո ա եղել։ Հիմա բերելու եմ մի տոննա դնի վզներից։ Հա, դնելա ոչի։ Ախպեր, հիմա մենք ձև ունենք իմանալու։ Դրա համար էլ ուղարկեցինք, որ հաշվեն։ Հաշվենք, ասեն։ Չգիտեմ, հետ սրտովս չի։ Հլը Թոմյա Ջորջը գա։ Լասատեն ամեն ինչ ուներ ասել, որ մի ժամ չհամբերեցիր։ Ուրեմն երեք գիշեր ֆրանսիացին Ջակը, Գորը ու Ազատը հանդիպել են։ Այսինքն հանդիպել են։ Բայց ես։ Բայց իմ ասածն էլ այնց է։ Բա դու։ Ուզում ես ասես ինձ հարցից ֆուկեն արա։ Չեմ ուզում ասեմ։ Պրոստ ասեմ, որ քեզ խաբար չեն արա։ Լավ չի։ Դել մի կրակի վրա յուղ լցրու։ Բան եմ ասում։ Ուրեմն հավաքվել են։ Ինչ են խոսածը տեղակես։ Տես մանրամասներ չգիտեմ։ Բայց կարամ ճշտեմ։ Ես պետք է իմանամ։ Չգիտեմ,
Այդ քո գնարն էլ էս պահին ես ուր խորացար։ Ես իմ չգիտեմ, մի տեսակ դուրս չի գալի։ Խենթ ես տակտիկա բռնե։ Լավ բան չի ստացվում։ Եթե հանկարծ գլխիցս թռան ու իմ մեջ գետևը հարցեր լուծեցին, ես էսենց չեմ թողի։ Անդրեի տղեկին քաշեմ իմ կողմում ու այդ ժամանակ կտենանք ինչ անելու։ Տնանք սիրուն բան կստացվի։ Թող դրանց հետ իմանան ով ով։ Մերի, գա երեկ գիշեր գիտես ինչ կանեմ քեզ զանգել, ուր էիր։ Ինչ էիր անջատել հեռախոսդ։ Չարջ չունեի։ Անհանգստությունից գժվում էի։ Ինչ ես Տաթևի մոտից գնացել, ինչ ա եղել։ Չէ, Տաթևը կապ չունի, ես ուղակի ընկերներիցս մեկին տեսա, նա առաջարկեց իր տուն գնալ, ես էլ գնացի ու մնացի այնտեղ։ Հաստատ խնդիր չկա։ Հաստատ։ Դու ինչ չես հավատում։ Անհանգիստ եմ քո համար։ Գորնելա անհանգստանում։ Քո մասին շատ է հարցնում։ Գորին ասա, որ պետք չի անհանգստանալ։ Ամեն ինչ լավ է։ Դու քեզ լավ նայ։ Նայում եմ ես ինձ լավ։ Կարևորը դու ես։ Գայ։ Կա ինչ-որ մի բան, որ ես չգիտեմ։ Չէ, չկա, վայ։ Չկա, սա լավ է։ Օքեյ։ Դες երբ հարմար կլինի զանգի։ Ձանգի հանդիպենք։ Անպայման։ Քեզ բան։ Դա էլ ես չկամ, հիմացած է թող վաղը կանենք։ Դեք լավ գնանք տուն, գոնա մերկու ժամ կնենք։ Բան չու մնաց, սա վերջացնենք, այդանք հանգիստ կնենք։ Մեկա մի հատ է դրայք պտի անցնենք։ Էլ ինչի։ Որ սխալը չլինի։ Եթե հիմա չեստեղ խաղալ, ես էլ եմ ուզում իրացի ճիշտ լինեմ։ Ուզում թվերը ճիշտ լինի անպայման։ Դու դրանց հաստատ բացատրություն տալու չու մասապեր։ Ես բացատրություն չեմ տալիս։ Ես փաստերը դեմներ եմ դնելու, որ հանկարծ մտերով չհասցնի ասել, թե ես հանգամություն եմ արել։ Իրակ իրաց ճիշտ եմ պահել։ Ես ուղղակի պարտավոր եմ ինձ նման ձևով պահել։ Էլ ճիշտը որն է, եթե Տարաս Պողոկը ուզի մնաց։ Ուզի չի մնա։ Մենք դրա մասին էլ կխոսանք։ Թող իրանք ես փագեն, ես չեմ թողնում այնպես իմ վրա հաստատ։ Ու հետո ասել եմ ու նորից եմ ասում։ Երրորդ մարդ կա, այդ դրան պետք է գտնել։ Ուշում ես էլ է։ Գել ու գնա։ Ես դեմ երկու ժամ կգնամ, կգնամ կվերջացնեմ։ Էլի։ Ես այսօր մի քիչ զբաղված եմ, վաղը զանգեմ, ստույգ ժամ կպայմանավորվենք։ Շատ լավ, խնդիր չկա։ Լավ, մերսի շատ, որ զանգեցիր։ Հանգիստ եղեք, ես իմ աշխատանքն եմ։ Ապրես դու, ապրես։ Մեր քեզ էլ եմ սուրջ դրել, արի։ Խոսեցի Գարենի հետ։ Նեն լավա։ Հա։ Շատ լավա, ապրես։ Ապրես, դե գնացի ես։ Տեսնես ինձ ճանաչում ա, կամ էլ գիտի հաստատ ով եմ ես, չէ հաստատ գիտի, դրա համար էլ անընդհատ ճանապարհիս է հայտնվում, ես չեմ հասկանում նպատակը որն է, կհասկանամ։ Ես պրոստ իմ բազության եմ ուզում հասկանում,
Դու գիտես, որ ես անում եմ ինչ որ դու ես ասում, ու ես չեմ ուզում ինչ որ մեկի հետ աշխատեմ։ Դու չես լսում, ես ինչ եմ ասում։ Աչքդ վրեքներն ես պահում, հետս էլ կապի մեջ եղի, քարի դարչի, ինտերնետ էլ կա, հեռախոս էլ կա, ինչ որ եղավ ինձ անպայման տեղեկ ես պահում, ես պետք է ամեն ինչից տեղեկ լինեմ։ Լավ, իսկ ֆրանսիացի տղեկին մեզ կապող բան կլինի, ես ուզում եմ ամեն տեղի մարդիկ ունենամ։ Հենց է, որ կան դժգոհ մարդիկ։ Դե ուրեմն գիտես այդ դժգոհությունը ոնց մեծացնես։ Գիտեմ։ Դե բա մոլոդեց, դու ստեղ սաղին պատրաստ կպայես, ես քո հետ կապի մեջ կլինեմ։ Լավ։ Ուրիշ ինչ-որ բան կա։ Չէ, էլ որ ես է։ Դե լավ, ես բարձրանում վերև, մոտս մարդ կա, տղամարդ կա, իմ պարտքս կատարեմ, որ մինչև գալս լավ տանջեի։ Հասկացա։ Ահա մեկ էլ, Գագուիկին իմ տանն ամենալուն այ բանասող չունի։ Ես քո մոտ ոնց որ լուրջ է, հա դառնում։ Չէ, ավեսս եմ անում, հələ որ թող մնա։ Ավեսս կանեմ, կճամփեմ, թող գնա։ Բայց հələ որ պետք է։ Սաշ։ Ինչ արածիր, խոսացիր այդ կնոջ հետ։ Ես դրան չեմ խնդրելու ոչ մի բան, նենց որ ուրիշ բան մտածի։ Սաշ, հո դու իրան չես խնդրում, հասկանում ես, ձեր ընտանեկան փողերն են, եթե ես հարցը չլուծվի, դու կկորցնես հորդ ստեղծած բոլոր փողերը, ես չեմ հասկանում, չկա մեկը, որ զանգի այդ կնոջը։ Լավ, այդ դեպքում ուրեմ ես կզանգեմ։ Վեկալ էլի էին ջան, խիչ ես վերցնում հեռախոսը։ Բարև Սոնա, Էնջելի ընկերն է։ Գիտես Էնջելի որտեղ է։ Չէ, իմ հետ չէ։ Չեմ հասկանում ուրա։ Այ ախպեր, ես լասում քո քունը չի տանը։ Բա քո քունը չի տանը։ Չեմ ջոգում բերել, ինչ հայ այդ կարևը դինչա։ Մանչը ախպերս։ Արտացավ։ Ո՞նց է իմ համով բալե։ Mirei? Ես տատիկ հետ չես խոսում? Չէ, ես քեզ չեմ սիրում, մամային է չեմ սիրում, մենակ պապայիս եմ սիրում, դուք չեք ուզում, որ պապայիս կա։ Mirei? Ես իմ պապային եմ ուզում։ Գոր, ես որտեղից գտնեմ քո համար։ Անկա, ես պետք է անկայի համար ունենայի սպասում։